Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, այսօր աշխատանքային օր է եւ մենք ձեզ ենք ներկայացնելու օրվա մամուլի կարևորագույն հրապարակումներ եւ այսպես հրապարակ օրաթերթը գրում է. Պարզվում է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոցի նախկին տնօրեն Արամ Հովակիմյանը, որը մոտ 1 տարի առաջ ազատվեց պաշտոնից, պաշտոնավարման ընթացքում օրինականացրել է ծննդոկտության կաշառքը։ Ծննդկանների հարազատները բժշկին գումարի տեսքով շնորհակալություն հայտնել են հիվանդանոցում տեղադրված տերմինալի միջոցով, նշելով ծնունդ ընդունող բժշկի անունը, այսինքն փոխանցում են կատարել։ Այս մասին տեղյակ են եղել առողջապահության նախկին եւ ներկայիս նախարարներ Արսեն Թորոսյանն ու Անահիտ Ավանեսյանը։ Այսօրվա տնօրենը Նարեկ Զեյնալյանը հավանաբար որոշել է 3-ին միասին փուռը տալ, ասացին, որ վերջին շաբաթներին հարկայինից զանգահարում են տարիներ առաջ ծննդաբերած կանանց եւ համագործակցություն առաջարկում, որ եթե մի քանի տվյալ լրացնեն, իրենց վճարած գումարները ետ կստանան, քանի որ դրանք չեն հասել բժշկին, թե ուր են գնացել այդ գումարները եւ ինչպես են հիմա վերադարձնելու, պարզ չէ, հիվանդանոցից չկարողացանք մեկնաբանություն ստանալ, սակայն ասացին, որ խոսքը 6 տարի առաջվա դեպքերի մասին է։ Հրապարակ օրաթերթը գրում է. ըստ էության իշխող ուժը եռամսյա համաժողով է իրականացնում, որի մեկնարկը տրվել է փետրվարի 13-ին, երբ սկսվեց նախընտրական ցուցակի ընտրության առաջին փուլը, իսկ եզրափակիչ արարը նշանակված է ապրիլի 4-ին, 3 ամիս անց։ Մեր տեղեկություններով այդ օրը Զատիկի հենց նախօրյակին ՔՊ-ն հավաքվելու է Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում եւ համաժողովը հաստատելու է ընտրական ցուցակի առաջին 50 համարին։ Մինչ այդ երկրորդ փուլով մարտի 27-ին եւ 28-ին կուսակցության կենտրոնական գրասենյակում կրկին ընտրություն կկատարվի, որի ժամանակ առաջին փուլով ընտրված 50 հոգու միջև դարձյալ քվեարկություն կընթանա ցուցակի վերջնական դասավորությունը որոշելու համար։ Հրապարակ օրաթերթը գրում է. Երևանի նախկին քաղաքապետ Հայկ Մարությանը, որ դեռ դեկտեմբերին հայտարարեց նոր ուժ կուսակցությամբ 2026 թվականի ընտրություններին մասնակցելու մասին, մարտի 7-ին գրեթե գաղտնի համագումար է անցկացրել կուսակցության գրասենյակում, այն չի լուսաբանվել, հաղորդագրություն չի տարածվել։ Որոշել են առաջիկայում ներկայացնել մանրամասները։ Համագումարի ընթացքում ընտրվել է կուսակցության վարչության նոր կազմը եւ հաստատվել են նախընտրական ցուցակի առաջին 30 անունները, նաեւ քննարկվել են ծրագրային դրույթներին վերաբերվող հարցեր։ Մեզ ասաց կուսակցության մամուլի պատասխանատուն, նշելով, որ առաջիկայում միջոցառում են նախատեսել, որի ժամանակ կներկայացնեն նախընտրական ծրագիրը։ Հրապարակ օրաթերթը գրում է. Արարատի քաղաքապետ Ասլան Ավետիսյանը հերթական սկանդալում է հայտնվել։ Հրապարակի տեղեկություններով կրիմինալ պատմություններով հայտնի ԿՊԱ-ական քաղաքապետի դեմ հակակոռուպցիոն կոմիտեում քերական վարույթ է նախաձեռնվել, որը առնչվում է համայնքային հողերն օտարելուն։ Մեզ պատմեցին, որ Ավետիսյանը թեև քերական վարույթով կարգավիճակ դեռևս չունի, սակայն առաջիկայում հնարավոր է որպես մեղադրյալ ներգրավվի։ Վարույթը նոր է նախաձեռնվել եւ մեղադրյալի կարգավիճակում գտնվող անձ չկա։ Հակակոռուպցիոն կոմիտեից հրաժարվեցին ասել, ինչ հոդվածներով է քրեական վարույթ նախաձեռնվել, այլ մանրամասներ չհայտնեցին։ Ասլան Ավետիսյանն էլ մեր զանգերին չպատասխանեց, նշենք, որ քրեական վարույթով է անցնում նաև Արարատի փոխքաղաքապետ Արսեն Հակոբյանը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Առողջապահության նախարարությունը մեթադոն է գնել նախարարի ընտանիքի հետ կապ ունեցող ընկերությունից, սակայն Շահերի բախում պետական որևէ օղակ չի նկատում։ Օրաթերթը ուսումնասիրելով առողջապահության նախարարության պետական գնումները ուշագրավ մի իրավիճակ է արձանագրել։ Առողջապահության նախարարի ընտանիքի հետ կապ ունեցող ընկերությունը շարունակում է պետական պատվերներ ստանալ հենց այդ գերատեսչությունից, որը ղեկավարում է նախարարը։ Խոսքը վերաբերում է առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանի մորը Մարգուշ Վարդևանյանին պատկանող բաժնեմասին։ Վերջինիս 31% բաժնեմաս ունի Արֆարմացիա ընկերությունում, որը տարիներ շարունակ զբաղվում է դեղերի եւ բժշկական նյութերի մատակարարմամբ։ Ձեզ կներկայացնեմ նաեւ պոլիտիկայի մի մեկ հոդված, որը վերաբերվում է ներքաղաքական դասավորությանը կամ այդ ներքաղաքական դասավորությունում երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի դերակատարմանը եւ այսպես հոդվածը Հայաստանը ներկայումս գտնվում է այնպիսի քաղաքական եւ անվտանգային միջավայրում, որը հաճախ բնութագրվում է որպես համակարգային ճգնաժամի փուլ։ 2020 թվականի պատերազմից հետո տարածաշրջանում ձևավորված նոր ուժային հարաբերակցությունը էապես փոխել է Հայաստանի դիրքը Հարավային Կովկասում։ Ռազմական պարտությունը ոչ միայն տարածքային եւ անվտանգային հետևանքներ ունեցավ, այլ նաեւ ազդեց պետական ինստիտուտների նկատմամբ հասարակական վստահության վրա, ստեղծելով քաղաքական եւ հոգեբանական ծանր մթնոլորտ։ Այս պայմաններում Ադրբեջանի հետ ընթացող բանակցային գործընթացը հաճախ գնահատվում է որպես
անհավասար ուժային հարաբերակցության պայմաններում իրականացվող գործընթաց։ Միևնույն ժամանակ տարածաշրջանը շարունակում է մնալ բարձր լարվածության գոտի մերձավոր արևելքում եւ նրա հարակից տարածքներում զարգացող ռազմական հակամարտությունները, Իրանի շուրջ ձևավորվող ռազմաքաղաքական իրավիճակը եւ մեծ տերությունների մրցակցությունը Հարավային Կովկասում ստեղծում են այնպիսի միջավայր, որտեղ ցանկացած նոր ճգնաժամ կարող է արագ տարածվել եւ ազդեցություն ունենալ Հայաստանի վրա։ Նման իրավիճակներում հասարակություններն ու քաղաքական համակարգերը հաճախ դիմում են այնպիսի առաջնորդների, ովքեր ունեն ճգնաժամային կառավարման փորձ եւ կարողացել են նախկինում ապահովել պետական կայունություն։ Պատմությունը ցույց է տվել, որ անվտանգության եւ պետականության առջեւ կանգնած լուրջ մարտահրավերների պայմաններում հասարակությունները հակված են վերագնահատել քաղաքական գործիչների դերակատարությունը ոչ միայն նրանց անցյալի բաց թողումների, այլ նաեւ կառավարման փորձի եւ պետական մտածողության տեսանկյունից։ Հայաստանի քաղաքական դաշտում այդպիսի գործիչը երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն է։ Նրա քաղաքական գործունեությունը ձևավորվել է հենց ճգնաժամային պայմաններում։ Արցախյան պատերազմի տարիներին նա հայտնվեց պետական կառավարման առաջնագծում, հետո ստանձնեց Արցախի նախագահի պաշտոնը, այն ժամանակ, երբ նորաստեղծ հանրապետությունը նոր էր փորձում ոտքի կանգնել։ Այդ ժամանակահատվածում ձևավորված փորձը մեծապես պայմանավորվեց նրա հետագա քաղաքական կենսագրությունը։ 1997 թվականին Հայաստան որպես վարչապետ գալը, իսկ 98 թվականին Հայաստանի ներքաղաքական ճգնաժամի պայմաններում Քոչարյանի նախագահ ընտրվելը դիտվում էր որպես կայունացման հնարավորություն։ Նրա նախագահության տարիներին Հայաստանը կարողացավ պահպանել տարածաշրջանային ուժերի հարաբերական հավասարակշռությունը, ապահովել տնտեսական աճ եւ էականորեն ամրապնդել պետական կառավարման համակարգը։ Այդ շրջանը հաճախ բնութագրվում է որպես Հայաստանի համար անվտանգության եւ տնտեսական զարգացման կայուն ժամանակաշրջան։ Ճգնաժամային կառավարիչների մասին պետություններում հիշում են, երբ կան անլուծելի թվացող խնդիրներ, նման իրավիճակների համար հաճախ հիշատակվում է Ֆրանսիայի փորձը։ 1950-ականների վերջում Ֆրանսիան հայտնվել էր քաղաքական խորը ճգնաժամի մեջ։ Չորրորդ հանրապետության ինստիտուցիոնալ համակարգը անկայուն էր, կառավարությունները հաճախ էին փոխվում, իսկ Ալժիրի պատերազմը խորացնում էր ներքաղաքական լարվածությունը։ Այդ պայմաններում 58 թվականին իշխանության վերադարձավ կամ խնդրեցին, որ վերադառնա Շարլ դը Գոլը, ռազմական եւ քաղաքական հեղինակություն ունեցող առաջնորդ, ով արդեն կարևոր դեր էր խաղացել երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին։ Դը Գոլին Ֆրանսիայում համարում էին ամուր, խիստ, պահանջկոտ, երբեմն կոշտ գործողությունների գնացող առաջնորդ։ Հետո էր պարզվում, որ դա հանուն պետության էր։ Մեղադրանքներ, որոնք կարելի է լսել նաեւ Քոչարյանի հասցեին։ Սակայն դը Գոլի նախաձեռնած քաղաքական եւ ինստիտուցիոնալ փոփոխությունները ստեղծեցին Ֆրանսիայի 5-րդ հանրապետության համակարգը, որը մինչ օրս ապահովում է երկրի քաղաքական կայունությունը։ Ժամանակի ընթացքում դը Գոլի գործունեությունը վերագնահատվեց եւ այսօր նա դիտվում է որպես այն առաջնորդներից մեկը, ով կարողացավ Ֆրանսիան դուրս բերել ծանր քաղաքական փուլից։ Հայաստանի ներկայիս քաղաքական իրավիճակը իհարկե ունի իր առանձնահատկությունները, սակայն որոշ դիտորդներ նմանություններ են տեսնում այդ գործընթացների միջև, երբ հասարակությունները ճգնաժամային փուլերում փորձում են գտնել փորձառու ղեկավարների, ովքեր ունեն պետական կառավարման փորձ եւ անվտանգության համակարգի հետ աշխատանքի պատմություն։ Քոչարյանի քաղաքական գործունեության շուրջ հասարակությունում շարունակում են գոյություն ունենալ տարբեր գնահատականներ, նրա կառավարման տարիները նույնպես չեն եղել առանց խնդիրների եւ բացթողումների, եւ այդ թեմաները մշտապես եղել են քաղաքական քննարկումների կենտրոնում ու հաճախ ուռճացվել եւ շահարկվել են։ Սակայն ներկայիս իրավիճակը հանրության համար առաջ է բերում մի միտք. Հայաստանը Քոչարյանի կարիքն ունի։ Ռոբերտ Քոչարյանի քաղաքական դերակատարության հարցը շարունակում է մնալ Հայաստանի ներքաղաքական քննարկումների կարևոր թեմաներից մեկը։ Մարդիկ ի վերջո պետք է հասկանան, շատերը արդեն հասկացել են, որ մենք կարիք ունենք պետական այրի, որին ոչ թե սիրում ենք կամ որը ոչ թե մեզպես պերաշկի է ուտում, մենք կարիքն ունենք բանիմաց կամային խոսքի տեր առաջնորդի, ով իր վրա կվերցնի պատասխանատվություն եւ մեղավորների փնտրտուքի փոխարեն երկիրը դուրս կբերի խաղաղ հանգրվան այս փոթորկուն ժամանակներում։ Այդ պետական այրը Ռոբերտ Քոչարյանն է։ Շատերը, գիտեք, կարող են հիշել նրա իշխանության կառավարման տարիների բացթողումները։ Իհարկե ճիշտ է միշտ կառավարիչների բացթողումները հիշել, սխալները քննադատել, բայց պետք է նկատել, որ Հայաստանը շատ հանգիստ իրավիճակում չէ, որքան էլ իշխանությունները փորձում են տպավորություն ստեղծել, եւ հիմա մենք շատ կոնկրետ գործ անող ղեկավարի կարիք ունենք։ Հայաստանի հասարակության մի հատված կա, որ
Փաշինյանին տեսնում է կառավարության ղեկին, որովհետև համարում է, որ Փաշինյանը հարիվ է, մեղք է, որբ է, հիմա կինն էլ բաժանվել է, ընդհանրապես դժբախտ է այս մարդ, բայց նման մոտեցման պետության կառավարիչ չեն ընտրում։ Պատկերացրեք, դուք ունեք հարազատ եւ նա ունի վիրահատության կարիք։ Կա վիրաբույժ, որը իր գործի մասնագետն է, այո, գուցե մի քիչ դառը տպավորություն է թողնում կամ գուցե մի քիչ դժգոհ եք իրենից կամ գուցե ձեզ հետ բաժակ չի բարձրացրել, բայց իր գործի մասնագետն է եւ կա սանիտար, ասենք այդ հիվանդանություն, որի հետ գուցե խմել եք, ճանապարհ եք գնացել, ինքն էլ որբ է, կինն էլ թողել գնացել է, հաստատ դուք չեք որոշելու, չէ, որ ձեր հարազատի վիրահատություն իրականացնի հիվանդանոցի սանիտարը, որտեղ դե որբ տղա է, մեղք է, խեղճի գրպանը գցել են, դպրոցը չի հասցրել ավարտել, համալսարանն էլ ընդունվելու հնարավորություն չի ունեցել։ Դե հիմա ինչ ա եղել, մեր հարազատի վիրահատությունն է, տանք թող սանիտարը անի, կարող է բախտը բացվի միտեղ էլի։ Այդպիսի բան չեք անի, որտեղ դա խելագարություն կլիներ։ Հիմա ինչ տարբերություն, պետության ճակատագիրը վստահել շատերիդ համար որպես որբ ընկալվող, կինը թողել գնացել է, հարիվ, որի գրպանը կարողանում են գցել Նիկոլ Փաշինյանին։ Իհարկե դա խելագարության նման մի բան կլինի, որը արդեն երկու անգամ դրա միջով մեր հասարակությունը անցել է, բայց ես վստահ եմ երրորդ անգամ անցնելու ցանկությունը շատ քչերի մոտ է մնացել։ Այսօր այսքանը, կհանդիպենք վաղը։ Հետևիր սրտիդ ձայնին, այն քեզ ուզում է տանել անհայտ հեռուներ, վայելիր աշխարհի չքնաղ քաղաքներն ու արևոտ լողափերը նոր զգացողություններով, նոր համերով։ 2026-ը թող լինի հույսերի, մոտիվացիայի, նպատակների իրագործման տարի։ Եվ հիշեք, ամեն ինչ սկսվում է մեկ որոշումից։ Նոր տարին գալիս է նոր հնարավորություններով ու արկածներով։ Քո հաջորդ արկածը մեկ թռիչքի հեռավորության վրա է։ Travel with M 095 89 20 48